քայլը խմբակցության ղեկավարը, երբ որ մի մակում ցնշանակի ամենայն դեսպան, այդ հյուրերը որքանով են համապատասխանում իրականությանը եւ նման քննարկում եղել է խմբակցության ներսում։ Ճիշտ ասած, հենց հիմա առաջին անգամ ձեզանից լսեցի նման բան, հետեւաբար չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ, քանի որ նման քննարկում չկա, նման քննարկում չի եղել եւ եթե լինի, այդ դեպքում արդեն կխոսենք առաջին անգամ լսեցի ձեզանից։ Իսկ ընդհանրապես կա քննարկում թողել երկու խմբակցություն։ Այս պահին չկա նման քննարկում, դրա համար ցանկացած քննարկում եթե լինի, հաստատ մեկնաբանություններ կլինեն եւ դուք առաջինը կիմանաք դերևս։ Եթե նման առաջարկ լինի, օրինակ ինչպես է վերաբերվեք ցանկանակ ռեկոմենդացիա։ Եկեք լինի նման խոսակցությունն այս ժամանակը, մեկնաբանեմ եւ ձեր հարցերին ավելի հստակ եւ ճիշտ կպատասխանեմ։ Ձեզ համար էլ է անակնկալ եղել մակունցի նշանակման լուրը եւ օրինակ ընդդիմությունը կարծում է, որ Փաշինյանը հյուրայիններին տեղավորում է տարբեր երկրներում դեսպաններ, որպեսզի հետագայում քրեական գործեր են գիտել, վստահեցնում է, որ քրեական գործեր են հարուցվելու դավաճանության այսպես հոդվածներով եւ հիմա փորձանում հյուրայիններին տեղակում տարբեր դեսպաններ նշանակել այս գնահատականը կիսում եք եւ արդյոք ձեզ համարել է անակնկալ եղել այդ ուրը, որ պատրաստվում են մակունցի նշանակել Միացյալ Նահանգներում դեսպան։ Այսօր իմ քայլը խմբակցության ղեկավարը Լիլիթ Մակունցն է, որևէ այլ նշանակում չկա կամ խոսակցություններ, որի մասին Տիկին Մակունցը երեկ եւ թանապես տվել է իր մեկնաբանությունները, հետեւաբար չեմ կարող Տիկին Մակունցի մեկնաբանությունը մեկնաբանել, որովհետև այդպես ճիշտ չի լինի։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր նշած քրեական գործերին, ես չգիտեմ դուք ինչի մասին եք խոսում։ Ես չգիտեմ ում խոսքերն եք վկայում։ Նարա Զորաբյանները ասում, որ յուրայիններին փորձում են տեղավորել, ասած որևէ բան մեկնաբանը չեմ պատրաստվում, որովհետև այնտեղ իմաստ չեմ տեսնում մեկնաբանելու, նույն իր ասած յուրայիններ, քրեական գործեր եւ այլ չեմ պատրաստվում մեկնաբանել, որտեղ դրամաբանություն չկա։ Իսկ ինչ արժանիքների համար նա օրինակ կարող է դես բան նշանակվել, ասում է, որ միայն անգլերենի մասնակցությունը բավարար է, թե ամերիկացիներն են, փորձագետներն ասում, ընդդիմությունն է ասում, ինչ արժանիքներ կան, ուսումն է կարևորում է ձեր իշխանությունը, այդ հաղթածների մասն ասում է, որ հանուն ինչի օրինակ Տիկին Մակունցը նշանակում, որովհետև նա ունի 0 դիվանագիտական փորձ։ Իրականում այստեղ արդեն գալիս են այնպիսի խոսակցություններ, որոնք տարբեր շահագրգիռ շրջանակներից են գալիս, թե եւ նման խոսակցություններ գալիս են եւ ստեղծվում են ցանկացած հիմնականում ցանկացած նշանակման վերաբերյալ։ Լավ, դուք ասեք, ինչ արժանիքների համար նա կարող է նշանակվել։ Ես չեմ կարող ասել որևէ հստակ բան, որովհետև եթե կա նման որոշում եւ կլինի նման որոշում, կմեկնաբանվի, կմանրամասնվի եւ կասվի, թե ինչի համար է նման որոշումը։ Հիմա Տիկին Մակունցը մեկնաբանել է իր նշանակման հետ, այսինքն հավանական նշանակման մանրամասները, իսկ երբ կլինի նման նշանակում, ավելի մանրամասը կխոսվի դրա մասին։ Խմբակցության ներսում քննարկվել է հարցը Տիկին Դավայան։ Խմբակցության ներսում չի քննարկվել նման քննարկում եւ մենք քննարկումը տեսանք, թե որտեղից սկսվեց, հետեւաբար ես կարծում եմ, որ սիրելի լրագրողներ այս մասին երկար խոսել եւ մանրամասներ մի բանի մասին, որի մանրամասները դեռևս այնքան էլ հայտնի չեն, ուղղակի ավելի շատ շահարկվում են մեդիա դաշտում, իմաց չեմ տեսնում։ Կլինի նշանակումը կխոսենք, ավելի հստակեցված կլինի նշանակման մանրամասները, նորից կխոսենք։ Իսկ դու կարծում ես նա լավ կադր է։ Ես չեմ կարող ասել որպես դեսպան, ով ինչպիսի կադր կարող է լինել, որովհետև դա արդեն ժամանակը ցույց է տալիս։ Ձեր կարծիքով։ Իմ կարծիքով այո։ Տիկին Դավոյանը ինչու է կներեք, հա, շարունակ։ Ներողություն եմ խնդրում, Նարեկը հարցեր տալիս։ Նարեկ կզիջի ինձ, ուղղակի ասեք, որ լավ ասացիք, լավ եք ասեք, ինչի հարցը։ Եթե դուք ինձ հարցից եք հարցնում, ես կարծում եմ, որ այո, նա կարող է լինել լավ դեսպան։ Մնացած մանրամասները կասեմ, երբ որ կլինի։ Նիկոլ Փաշինյանը գնահատում էր դեսպաների աշխատանքը, ասելով, որ այսպես լավ չեն աշխատում, որ դիվանագիտական փորձ չունեն, պետք է կարևորենք դիվանագիտական փորձը։ Հիմա այս նշանակումով չեն հակասում այսպես կադրային քաղաքականության։ Դուք երևի երեք նորից անտեսում եք, երբ Տիկին Մակունցը իր հացազրույցում ասաց, որ կարևոր դեր է կատարել նաև դիվանագիտական խորհրդարանական դիվանագիտության փորձը այս երկու տարի։ Տիկին Դավոյան,
իշխանությունները գործող դեսպանի հետ որևէ խնդիր ունեն, չեմ ասում անձնական, այլ աշխատանքի թերացումը նկատ, իսկ ինչն է պատճառը։ Ես նորից ձեզ ասում եմ, մանրամասների չեմ տիրապետում, երբ կլինի ավելի հստակեցումներ, կխոսենք ավելի մանրամասն, գուցե հենց դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներն ավելի մանրամասը կխոսեն, քանի որ ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովից չեմ, եւ գուցե հա, սա քաղաքական որոշում է միանշանակ, սակայն ներկան մանրամասներ, որոնք ավելի հստակ եւ ավելի մանրամասը կարող են բացատրել եւ մեկնաբանել դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները, ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամները գուցե, հանձնաժողովի նախագահ։ Դրա համար ինձնից ուզել ավելի մանրամասը տեղեկատվություն, կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ, որովհետեւ ես ինչ հարցերին պատասխան։ Դուք եթերից իմացա, որ նման քննարկում կա։ Ոչ։ Այսինքն ներսում քննարկվել է թիմին։ Նաև ջան, կան քննարկումներ, որոնց մասին իմանում ենք։ Հիմա երբ նման լուրը դեռևս ընդամենը քննարկումը գնում է եթեր, ես դա ճիշտ չեմ համարում եւ դրա շուրջը մեկնաբանությունը նույնպես ճիշտ չեմ համարում։ Տիկին Դավոյան, տեսեք, դուք մեջ վերեցիք, ասացիք, որ 25 տարվա խորհրդանական դիվանագիտություն կա։ Ես կուզեի այս մասով դուք հստակեցնեք, այ ինչ որ պրոցեսն է ավելի լավը եղել, որ կարծում եք նիգիտ մակունցը կարող է օրինակ լինել ապրելին։ Ես նորից գալիս եմ իմ հարցին, որը իմ պատասխանին, որը նորից ասեցի, այդ հարցին ավելի մանրամասներից ես կպատասխանեմ մեր դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները, որովհետև աշխատանքները բավականին տարանջատված են եւ դիվանագիտական եւ խորհրդարանական դիվանագիտության հետեւաբար գուցե ավելի ճիշտ կլինի, որ հենց այդ ճյուղի իսկ կներեք, որպես քաղաքական թիմի անդամ, օրինակ կարող եք ասել հայ-ամերիկյան հարաբերությունները ինչպես եք գնահատում, դուք այդտեղ լճացում տեսնում եք, դուք նպատակահարմար եք գտնում, որ նոր դեսպան լինի, որը նոր, այսպես ասած, երանգներ շունչ կհաղորդի։ Ֆանտաստիկ նոր նշանակում իրենից ներկայացնում է այլ զարգացումներ, գուցե այլ տեսլական, որովհետև ցանկացած նոր պաշտոնյա ունենում է իր պատկերացումները, իր գնահատում է նաև անցյալի փորձերը, ոչ թե իր նախորդի, այլ ընդհանրապես, եւ կարծում եմ, որ այս հարցի պատասխանները կարող եք ստանալ այն դեպքում եւ ավելի ճշգրիտ, եթե որոշում ընդունվի եւ լինի նման նշանակում նշանակվող անձից, որը կարող է ավելի հստակ եւ անամասը ձեզ պատասխանել։ Եվ մեկ հարցի կոնկրետացում, հայ-ամերիկյան հարաբերությունները ինչպես եք գնահատում։ Որպես բացասական երանգ չեմ կարող ասել։ Դավոյան, այս փորձագետները հենց հայ-ամերիկյան այս ոլորտ ուսումնասիրող վելուցաբաններն ասում են, որ մենք Ամերիկայում պաշտոնական Վաշինգտոնի մոտ անլուրջություն, այսպես անլուրջ մարդու պետության տպավորություն են թողնում, որ այսպես հաճախակի մեր դեսպաններին փոխում են։ Օրինակ ասում են Ադրբեջանի դեսպանը, այնտեղ 10 տարվա արդեն դեսպան է եւ մեծ կշիռ ունի, իսկ որ այսպես մենք 2 տարին մեկ փոխում ենք, դա մեզ լուրջ չեն վերաբերվում այս կարծիքին։ Ես չգիտեմ ովքեր են ասում նման բան եւ ինչու են ասում։ Դե չեմ կարող, չեմ ուզում մեկնաբանել եւ կապչունի, որ իմ կարծիքով երբ դեսպանը երկար է պաշտոնավարում եւ այնտեղ ավելի կապեր է հաստատում, իհարկե ավելի ցանկացիր է դառնում, իսկ հիմա ինչու ենք մենք անընդհատ նոր դեսպան նշանակելը համարում որ սխալ, նույն ձեր ասած մարդիկ երևի կարծում են, որ չէ, պետք չի լինի այդ, պետք չէ, պետք է նույն դեսպանը պաշտոնավարի տարիներ շարունակ, որպեսի ուրեմն որոշումը ճիշտ է, նման որոշումը ընդունելը ճիշտ է, գուցե կան խնդիրներ, գուցե կան հարցեր, որոնք այս որոշումով ավելի կլուծվեն, սակայն նորից ես ձեզ հորդորում եմ այս հարցին այսքան չանդրադառնալ, որովհետև Լիլիթ Մակունցի նշանակման վերաբերյալ տրվեց մեկնաբանություն եւ այդ մեկնաբանության շրջանակներում կշարունակենք աշխատել, տեսնենք թե կլինի նշանակումը եւ նշանակման վերաբերյալ արդեն կլինեն այլ հարցերի քննարկումներ, նույն տեսլականը, նույն թե ինչ բացթողումներ են եղել, ինչ բացթողումներ չեն եղել, ինչպիսի ձեռքբերումներ են եղել, եւ դա կարծում եմ կլինի հասցեատել ավելի ճիշտ կպատասխանի, դրա համար կարծում եմ այս հարցը եկեք փակված համարենք եւ չմանրամասնենք, որովհետեւ այլևս ասելու բան չկա։